Պարոն Քաչարյան, քանի պաշտոնյայի պաշտոնակության մասին, գոնե թվով մոտավորապես կա այսպիսի պատկերացում։ Չեմ կարող ասել, բայց որ պաշտոնակություններ կլինենք, հասկանում եմ։ Իսկ չէ՞ց հարցը, կադրային փոփոխությունները կամ պաշտոնակություններ դա պաշտոնակություն դա նաև առողջացնող, հա, դրսևորումներ ունեն եւ դա նաև սթափեցնող դրսևորումներ ունեն։ Դրսինաշրջով, եթե վերենք լուծում, փետրվար ամսվա դրսքով եւ բոլոր տարիներին, դեպի քրոնոշտաբի պետը մեզ ներկայացրեց ոչ միայն 20 թվականի փետրվար ամսվա դրսքները, այլ 19, 18, 19, եւ ունեցել ենք եւ հաջողված փետրվարներ, եւ անհաջողված, եւ ունենք նաեւ այսպիսի փետրվար, որտեղ կարելի է սահմանել գուցե ինքնասպանությունների կամ ինքնասպանության հասցնելու դրսևորումների առումով շատ սուր այսպիսի դրսևորումներ, իսկ իմ տեսակետից միշտ հնչեցրել եմ, մեր զինված ուժերը որևէ ինքնասպանության կամ ինքնասպանության դրդման բան պետք է չունենան, մենք պետք է հասնենք դրան, հասնենք բարակում այսպիսի մթնոլորտի, որտեղ գերիշխի հրամանատար զինվոր հարաբերություններում միայն եղբայրության սկզբունքով է կառուցված կոնկրետ կանոնակարգային պահանջներով։ Ինչու պաշտպանության ախպերության սկզբունքը բանակում անելիք չունի։ Եվ այն ինչ որ հնչեցվեց էլիտար զորամասերի վերաբերյալ, մենք այստեղ քննարկեցինք այդ հարցը։ Արցախի պաշտպանության բանակում, որտեղ հիմնականում ծառայությունը իրականացնում են թե Արցախի մեր հայրենակիցները, թե նաև կամավորները, հա, դրանք բոլորը մենք գնահատեցինք էլիտար իրենց մարտական խնդրի պայմաններում, իսկ նման դրսևորումներ իհարկե եթե կան այլ զորամասերում, իսկ այն զորամասը, որտեղ եթե հիշում եք, եղավ ինքնասպանություն, այդ զորամասը իր մարտական էլիտար բնույթը եւ լավագույն որպես զորամաս հետ առումով եւ որպես հարվածայինով չարժի, որ անդադ մենք նրա էլիտարությունը դիտենք այլ հոգեբանական նկարագրի մեջ, այլ դիտենք նրա մարտական խնդրի։ Իմ ասածը դա է, բայց որ կան ցանկացած զորամասում են անհավասարության դրսևորումներ, որը ծնում է այսպիսի դեպքեր, այդ անհավասարության դրսևորմանը հասնելու մենք մեր քննարկումների մեջ այդ հարցերն են քննարկել։ Ոնց է լինում, սովորական հեռախոսը կարողա դառնա անհավասարության գործոն կամ ինչ-որ մեկի երեխա լինելը։ Հրամանատարը պետք է լիարժեք զգա այն կառավարման, հա, իր մշակույթի մեջ, որը դրված է օրենքով եւ կանոնակարգերով։ Հրամանատարը պետք է լիարժեք եւ նա պետք է զինվա համարմեկ պատասխանատու զորավարներին։ Դա հրամանատարն է, հրամանատարներին պետք է միշտ տալ հնարավորություն, որպեսզի խնդիրները ինքը պատասխանատու լինելով կարողանա լուծել։ Ինչու պաշտպանության բանակում, այսինքն գուցե հնարավոր է հարցը, գուցե կա մի խնդիր, որը Հայաստանի Հանրապետության զորավարներում հնարավոր է եղել լուծել, բայց պաշտպանության բանակում դեռ չէ, որովհետեւ Այսօր շատ հիմա շատ վտանգավոր բան ասեցիք, ինչու պաշտպանության բանակը որտեղ չէ։ Նույն եթե նայեք սոցիալական ցանցերը, այնտեղ գրվում է, եթե ասում եք պաշտպանության բանակ, դուք տարբերություն եք դնում մեր միասնական ապահովության համակարգի մեջ։ Պաշտպանության բանակը, թե մեր զինված ուժը, դրա միասնական ապահովության համակարգը, դուք տարբերություն դիտեք։ Դրանով տարբերություն եք դնում մեր 13 դեպքը հենց այնտեղ է։ Դա չես կարող։ Հիմա եթե այդ հարցի պատասխանը ամբողջ ծավալով ես տամ, ես կխախտեմ մի շարք գաղտնիչանը վերաբերվում օրենքներ։ Հիմա չեմ ուզում խախտեմ, որովհետև ես դա դիտում եմ միասնական ապահովության համակարգ։
Հայաստանի զինվաճառը թե պաշտպանության բանակ, բայց դրանք ըստ էության, որովհետև այնտեղ խնդիրները ավելի մարտական խնդիրները ավելի շատ են։ Եվ այդ խնդիրների լուծումը եւ մարտական առումով պետք է լուծվեն անթերի, բայց նաեւ մենք ունենք հարաբերություններ, որոնք ձևավորում են շատ տևական ժամանակ եւ դրա ախտահ հարումը եւ դրա առողջացումը մեջ է դնելու մեր այն խնդիրը, որը մեր զինված ուժերը ոչ միայն կդարձնի ավելի մարտունակ, գրավիչ եւ էլիտար, եւ դրա մեջ է լինելու մեր հաջողությունների ապագա գրավականը եւ մեր երկրի, որի մեջ ես անվտանգության տեսանկյունից։ Բայց քաղաքական ենթատեքստը, որի մասին այսօր ենք խոսում, է Հայաստան, Արցախը, քաղաքական։ Դա շատ վտանգավոր տեսակետը եւ դա արեստացին տեսակետը եւ դա վտանգում է մեր անվտանգությունը ամբողջությամբ։ Չկա Հայաստան, Արցախ անջատված անվտանգության համակարգ։ Մոռացեք, եւ ով որ այդ մասին խոսում է, իմացեք, դա ճշնամուն հնարավորություն է տալի ավելի իրեն վստահ զգա մեր հետ հարաբերությունների, ռազմական հարաբերությունների առումով։ Չկա էլ բան, մոռացեք, մի քննարկեք։ Չկա էլ բան, չի կարող լինել, եթե կա էլ, մենք պետք է օր առաջ մտածենք։ Բայց ես վստահաբար ձեզ ասում եմ, որևէ սարկված հանցագործություն այս հանցակազմերի մեջ, այդ ձեր ինչ ես ասում, գոյություն չունի։ Պաշտպանության բանակի հրամանատարին եւ պաշտպանության աշխարհի երբեք փոխվեցը։ Ես ոչ պաշտպանության տարբեր հանձնաժողովի նախագահ միշտ կապի մեջ եմ ձեր ասած նախաշահ պաշտպանների ոչ միայն այդ պաշտպանների այս ամսվա ընթացքում ես համարյա ամեն օր առաջ եմ ասում թե ազգային ապահովության ծառայության ղեկավարը թե քնչական կոմիտեի թե նաև հոգեբանի ասեմ ճիշտ բառից մոտ հոգեբանների հետ կոնտակտում է լինելու որովհետև մենք նաև հոգեբանական վերլուծության խնդիր ունենք տարիքային խմբի հետ կապված ինչ հոգեբանությունա դիտում այսօր զինված ուժերում որտեղ է որ մենք այդ բանը չենք նկատում հարաբերությունների մեջ։ Խնդիրներ են, մենք ունենք հաստիկային չլուծված հարցեր, որը պետք է լուծենք։ Ես նկատի տարբեր մակարդակներով։ Բայց ու կարողանում ենք որ ես մեր հաշվողի ժամանակ նաև ապրիլյան քնի չսովորել, այլ մեր հաշվողի հետ զինված ուժերը ուղղակի առնչվում են նաև այդ հաշվողի շրջանակում, եւ մենք ոչ միայն ապրիլյան դեպքերն ենք մեր քննարկման առաջ, այլ զինված ուժերում ինչ խնդիր կա, որ որ առաջ պետք է լուծվի։ Դա է այսօր հաշվողի մեր երկու հաշվողի նիստը, բայց դիտին Թանդելյանը վաստացում է, եւ ինքը բյուջետային հաշվողի նախագահ լինելով պարզվեց որ մեր սպայակազմը ունի նաև սոցիալական խնդիրներ, որի լուծումը նաև կարևոր է այս երևույթները լուծելու ճանապարհին եւ հարցերն են քննարկել։ Բազմաթիվ հարցեր են քննարկել։ Պարոն Քոչարյանը նշեց, որ կանխել են, շատ հետաքրքիր է։ Պարոն Դարցյանը ինչու քննարկել, բայց ամեն դեպքում ձեզ ավելի շատ ինֆորմացիա տվել են, թե ինչի արդյունքում է բարձրվել դա հրահանգել հրամանատարների, հոգեբանների, ընդհանուր զինվորականների։ Լավ, ասեմ, հոգեբանների հաստատները մեր մոտ լրացված են։ Տախտիկներ էլ հասկանում եք, դա նոր պետք է մեր համասանի, հա, պետք է համասանի հոգեբանության և փիլիսոփայության ֆակուլտետը, որտեղ էլ շատ քիչ դեր պատվերը չի ստացել, զինվորական հոգեբանը տարբերվում է մեկ այլ հոգեբանից։ Եվ այն փոքրաթիվ հոգեբանները, որոնք տարբեր ժամանակահատվածներում մասնակցում են մեր բանակի աշխատանքների, դրանք շատ սակավաթիվ են, մոտ 10 քանի հոգի։ Բայց մեզ պետք են 60 եւ ավել եւ ուսի 100, որտեղ զորամասերում սկսած զորակոչային ոչ միայն տարիքի ընթացքում պետք է հոգեբանական մենք աջակցության կարիք ունի բանակը, այլ նաեւ զորակոչից առաջ գցել։ Որովհետեւ եթե նկատել եք, որովհետեւ մեծամասամբ տղա երեխաներ ունեք եւ 14 եւ 18 տարեկան, հա, տարիքային խումբը ունի իր առանձնահատկությունը, ինքսը այդ տարիքային խմբի երեխաները, եւ շատ դեպքերում օրինակ կարող է չհասկանան տղան ինչ որ բան թաքցնում է ծնողներից, թե չի թաքցնում, բայց նաև թաքցնում է։ Մենք դեպք ունենք այս ինքնասպանության, ոնց ասեցի, եղել է դեպք, երբ որ փորձ է արվել ինքնասպանության, որ իմանանք պատճառը, դա զուտ հոգեբանական, զուտ տղայի հետ, տղայի առողջության, տղա երեխայի հետ, աղջիկների հետ դա չէր կարելի։ Հասկանում եք, մի անձնական տվյալներ են, իրավունքներ են, բայց դրանք էլ պետք է լուծվեն։ Նրանք պետք է լուծվեն, գուցե ավելի շուտ, չէ՞, զորակոչը։ Պետք է լուծեն բոլոր խնդիրները։ Իհարկե, մեր նպատակը հասնել է մի բան, չէ՞, միջանձնային է։ Անհատական է։
Անհատական խնդիրներ կան, որ կարող է հասցնել ինչ-որ բանի։ Եթե հետ դառնանք մեզանից տարիքովները հիշեն իրենց տարիքով, իրենք ոնց են իրենց պահում, ինչ-որ դրսում, դպրոցում, միջավայրում, կարող է, բայց չգիտես ինչի պետք է բանակում, պետք է ուշադիր լինենք, որպեսզի մեր զինվորի մտքում երբեք չանցնի իր կյանքը կանգնեցնի ինչ-որ պատճառով։ Միայն հակառակորդը կարող է մեր զինվորի վտանգի նրա կյանքին։ Ներքին մենք թշնամի պետք է չունենք։ Ներքին հարաբերություններում մենք թշնամի պետք է չունենք։ Այդ խնդիրը երբ որ լուծենք, ես համոզված եմ, որ մենք ունենանք մեր երազած բանակը, և նա կլինի ոչ միայն էլիտար, նա կդնի նաև տղամարդ, բանակից տղամարդ վերադառնալու լուծած խնդիր ունենա մեր զինված ուժերը։ Շնորհակալություն, ես քարով Ոնո, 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 ո